դեռևս նոյեմբերի սկզբին ռուսական լրատվամիջոցներով տեղեկություն տարածվեց, որ մինչև նոյեմբերի 10-ը նախատեսում է Հայաստանի, Ադրբեջանի և Ռուսաստանի առաջնորդների եռակողմ հանդիպում և փաստաթղթի ստորագրում։ Այդ հանդիպումը չկայացավ, փաստաթուղթ ստորագրվեց։ Նոյեմբերի 13-ին ադրբեջանցիները Սյունիքում նորից ներխուժեցին Հայաստանի սուվերեն տարածք և 4 մարտական դիրք գրավեցին։ Այս իրավիճակը քաղաքական ու վերլուծական շրջանակներում և մտահոգությունների և տարբեր հետևությունների առիթ է տվել։ Շատերի կարծիքով հենց այս փաստաթղթի չստորագրվելն է դարձել Հայաստան ներխուժելու պատճառ։ Քաղաքագետ Աղասի Ենոքյանի կարծիքով այս պահին որոշակի ճնշումներ կան Փաշինյանի վրա, որպեսզի ստորագրի փաստաթուղթը, բայց նա կարծես դիմադրում է։ Դիմադրում է շատ նախասկանալով, որ փաստաթղթից հետո ինքը լուրջ խնդիրներ ունենալու, շատ լուրջ խնդիրներ ունենալու, ոչ թե Հայաստանում, այլ փաստաթղթից հետո ինքը այլևս սպանելիք չի ունենալու, ինքը ֆունկցիաներ չի ունենալու, և դրանից հետո արդեն նրա հրաժարականի հարցավորի սուր է կանգնում։ Մենք տեսնում ենք սովածող ագրեսիա, որը որ չստորագրված փաստաթղթի համաձայն, չստորագրված կրկնելու, չհայտարարված փաստաթղթի համաձայն, տարածքներ է հասնում։ Ազգային ժողովի նախկին պատգամավոր Ռուբեն Հակոբյանն էլ այս գործընթացները տեղավորում է Փաշինյան-Ալիև պայմանավորվածության շրջանակում։ Այն ինչ որ արվում է պայմանավորվածության շրջանակներում։ Պայմանավորվածության մասին կասկածները ամրապնդում են նաև այն փաստը, որ ադրբեջանցիները նորից կարողացել են անարգել մտնել Հայաստանի տարածք։ Հետք ԵՄԿ-ի գլխավոր խմբագիր Էդիկ Բաղդասարյանը իր Facebook-յան էջում գրում է. Պաշտպանության նախարարին հանելը շատ քիչ է։ Նրան շտաբի պետին պետք է կալանավորել։ Լավ, ոնց կարող է թշնամին անարգել առանց մի կրակոցի գա, հասնի քո դիրքեր, քեզ հանի այնտեղից։ Սա ուղղում տեղավորվելիք չէ։ Գուցե այս դիրքերը տալու համար է պայմանավորվածություններ կան, թե ընդամենը համատարած բարդակի մի դրսևորում է։ Ինչու սահմանի դիրքերը չեն կահավորում, ինժեներական աշխատանքներ չեն կատարվում։ Այս հարցերի պատասխաններն ինչ որ մեկը տալու է, թե սա վարչապետի խաղաղության դարաշրջանի տրամաբանության շրջանակում է։ Պատիվ ունեմ խմբակցության անդամ Տիգրան Աբրահամյանն էլ ասում է, ինչու են մոլորեցրել հասարակությանը, թե ոչ մի բան տեղի չի ունենում։ Բազմաթիվ մարդիկ, որոնք այդ հատվածների հետ կապված են եղել, տիրապետել են լրիվ հակառակ տեղեկատվության։ Սահմանից տեղեկություններ ստացել, որ կրկին հրաման է եղել չկրակել։ Այսինքն գլխավոր խնդիրը այստեղ է։ Հասկանալ, ո՞վ է ինչ է ստել չկրակելու հրամանը և դրա արդյունքում ինչ վիճակում ենք հայտնվել մենք։ Թուրքագետ Վարուժան Գեղամյանի խոսքով Ադրբեջանն ու Թուրքիան նպատակ ունեն Սյունիքը կտրել Հայաստանից։ Նա իր Facebook-յան էջում գրել է. Ադրբեջանն ու Թուրքիան, տեսնելով, որ Հայաստանի դեֆակտո թուրքամետ իշխանության հրամանով հայկական բանակը չի պատասխանում Հայաստանի տարածք մտած թշնամական բանակին, շարունակելու է իր առաջընթացը, նպատակ ունենալով կտրել Սյունիքը Հայաստանի մնացած հատվածից։ Ադրբեջանը երկու միջանցքի նման ճանապարհ է ուզում, մեկը Մեղրիով, մյուսը Նախիջևան, Անգեղակոտ, Գորիս ճանապարհով, որն ավելի վտանգավոր ուղի է, ասում է մեդիափորձագետ Նաիրի Հոխիկյանը։ Անդրադառնալով ադրբեջանցիների կողմից 4 մարտական դիրքի գրավմանը, փորձագետը շեշտում է, Հայաստանի և Ադրբեջանի ղեկավարների պայմանավորվածությունները սկսվել են դեռևս Դուշանբեի հայտնի վերելակային հանդիպումից։ Դեռ հուլիս ամսին էին թշնամիները Ջերմուկի հատվածում փորձում մոտենալ, մերոնք հետ շպրտեցին, հետո վերջերս նորից էին փորձել, այսօր էլ խոսում էի ոմանց հետ, նշում էին, որ այդ հատվածում մերոնք ամուր կանգնած են, բայց լարվածությունը շատ մեծ է, որոշ տեղերում այնուամենայնիվ առաջ են եկել։ Երբ խոսում ենք առաջ գալու մասին, խոսքը կիլոմետրերի մասին չի, խոսքը 50-100 մետրի մասին է, որովհետև պատերազմից հետո մեր և թշնամու դիրքերը շատ մոտ են իրար, 10 մետր, 15 մետր, առավելագույնը 50 մետր, և ընդամենը մի դիրքից գալիս են մյուս դիրքը։ Ինչու են գալիս, որովհետև Հայաստանի Հանրապետության իշխանությունը հրահանգել է հայ զինվորին չկրակել։ Ադրբեջանի գործողությունները ըստ ռազմաքաղաքական փորձագետ Արմինե Մարկարյանի սահմանազատման մասին են հուշում։ Ասում է, այսօր Ադրբեջանի աստղային ժամն է, նա փորձում է մեզնից պոկել այն ամենը, ինչ հնարավոր է, իսկ Հայաստանը անվտանգային բարձիկներ չունի։ Ուժի սպառնալիքի միջոցով Ադրբեջանը գնում է սահմանազատման։ Ադրբեջանը գնում է այս սահմանազատման, որը եթե տեղի ունենար եռակողմ ձևաչափով, նորից մենք ականատես ենք լինելու այս ամենին։ Թշնամու մեր զիջումների շղթան այսքանով չի ավարտվում։ Փորձագիտական շրջանակները նոր հնարավոր տարածքային կորուստների մասին են արդեն բարձրաձայնում։ Նաիրի Հոխիկյանը նշում է, որ առաջիկայում Սյունիքի իրավիճակը կրկնվելու է և Այոց ձորում, և Տավուշում։ Մի քանի օր առաջ իմացա, որ Նախիջևանում դիրքեր են պատրաստվում տալ։ Արենի գյուղի, Չիվա գյուղի, Ելփինի, Զանգակատան և այդ տարածքի բոլոր գյուղերի բնակիչները հիմիկվանից պետք է
պատրաստվեն դիմակայել։ Մի քանի 100 մետր դիրքերը հետ են բերելու։ Արդեն երկրորդական նշանակության դիրքեր են սարքում։ Ասում են, դե բա սովետական տարիներին դա եղել է Ադրբեջան։ Դե բա Google քարտեզներով դա ցույց է տալիս Ադրբեջան։ Այդ բոլոր դիրքերը հետ են բերում, բայց օրինակ Տավուշի մարզում, երբ որ ավելի քան 1200 հեկտար տարածություն Բերքաբեր գյուղի մոտակայքում դեռևս 90-ականներից թշնամու հսկողության տակ է, այդ դիրքերը մենք չպիտի հետ բերենք մեզ։ Չէ, դա թշնամուն է, իսկ այն ինչ թշնամուն է, մենք պիտի զիջենք։ Իսկ Հայաստան Դաշինքի անդամ Սայաթ Շիրինյանը մի շարք հարցեր է ուղել Նիկոլ Փաշինյանին, հիշեցնելով նրա այն հայտարարությունը, թե Ադրբեջանը խախտել է Հայաստանի տարածքային ամբողջականությունը։ Ինչու համապատասխան միջոցներ չի ձեռնարկում սահմանախախտներին պատժելու, ետ շպրտելու ուղղությամբ։ Ինչու անմիջապես չեն դիմում ՀԱՊԿ-ին, ինչու չի դիմում Ռուսաստանի Դաշնությանը, ինչու չի դիմում ՄԱԿ-ին։ Պատասխան, որովհետև իրականում իրենք են նոյեմբերի 14-ին ժամը 13:30-ին զինված ուժերի ստորաբաժանումները դուրս բերել 4 դիրքերից։